Ավքերի պատճառով Ստամբուլը պարալիզացված է։ Իշխանությունները կոչ են անում մարդկանց տներից դուրս չգալ։ Ինչպես հայտնի դարձավ Սլիմ Նյուսին, Թուրքիայում սաստիկ ձնաբքեր են մոլեգնում, որոնք արդեն հասել են Ստամբուլ։ Ստամբուլում ստեղծվել է ճգնաժամային իրավիճակ։ Եղանակային վատ պայմանների պատճառով բոլոր թռիչքները կասեցվել են։ Մոտ 50 սանտիմետր հաստությամբ ձյունը ծածկել է գրեթե ամբողջ քաղաքը։ Այս պահին Ստամբուլի ղեկավարությունը փորձում է միջոցներ ձեռնարկել թռիչքները վերականգնելու ուղղությամբ, որոշ ուղևորներին տարհանել են օդանավակայաններից։ Բացի ձնաբքից մոլեգնում է նաև ուժեղ քամի, որի հետևանքով փլվել են մի շարք տանիքներ։ Քաղաքում հսկայական խցանումներ են, իսկ մետրոն աշխատում է ընդհատումներով։ Պարալիզացվել են մի շարք փողոցների ու մայրուղիների երթևեկությունը, որոնցից մի քանիսը կապում են Ստամբուլը Անկարային։ Ուժեղ ձնաբուքը նախնական տվյալներով շարունակվելու է առաջիկա օրերին։ Տեղումներ են սպասվում նաև Անտալիայում, Մարմարիսում և Բոդրումում։ Տեղական ինքնակառավարման մարմինները կոչ են անում մարդկանց տներից դուրս չգալ։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Թուրքական գործարանները կոլապսի մեջ են հայտնվել։ Թուրքական արդյունաբերությունը կոլապսի մեջ է այն բանից հետո, երբ Իրանը դադարեցրեց գազի մատակարարումը Թուրքիային։ Իրանի պետական գազային ընկերությունը հայտնել է, որ տեխնիկական անսարքության պատճառով 10 օրով դադարեցվել է Գյուրբուլակի անցակետի բնական գազի մատակարարումը Թուրքիային։ Ինչպես նշում են, թուրքական մի շարք լրատվամիջոցներ, բազմաթիվ գործարաններ դադարեցրել են իրենց աշխատանքները։ Այս ընթացքում թուրքական ղեկավարությունը գործարանի տնօրեններից պահանջել է իսպառ դադարեցնել գործարանների աշխատանքները։ Հակառակ դեպքերում լուրջ շտուգանքներ են սպասվում։ Բացառություն են կազմել միայն կատնամթերք արտադրող ընկերությունները։ Արդեն հայտնի են, որ իրենց աշխատանքներն են դադարեցրել թուրքական խոշորագույն Կարտոնսան և Age Industry մեքենաշինական ընկերությունները։ Նյութի աղբյուր, Երևան Թայմս։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականից մի քանի ժամ չանցած Պետդումայի հայամետ պատգամավոր Կոնստանտին Զատուլինը Հայաստանի ներքաղաքական իրավիճակի մասին ասել է. Մենք տեսնում ենք, որ քաղաքական ռեժիմը ավելի ու ավելի քիչ փաստարկներ ունի իր օպտին։ Այս խնդիրը մեզ Ռուսաստանում շատ լրջորեն անհանգստացնում է, քանի որ դա ազդում է թե ռուս-հայկական հարաբերությունների, թե Ռուսաստանի հանդեպ հայերի վերաբերմունքի վրա, և որ ամենակարևորն է, տանի որպես դաշնակից գործունակության վրա։ Մոսկովյան կոմիսարների մտքով երբևիցե չի էլ անցել, իսկ արդյոք Ռուսաստանը որպես Հայաստանի դաշնակից գործունակ է և ընդհանրապես ընդունակ է ունենալ դաշնակիցներ։ Փոխարենը խոսում են այն մասին, թե ինչ պետք է անի Հայաստանը որպես Ռուսաստանի դաշնակից։ Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի ղեկավար Լեոնիդ Կալաշնիկովը Սպուտնիկին ասել է, թե ինչ է ակնկալում Ռուսաստանը Հայաստանից։ Կարծում եմ, որ Հայաստանի նախագահը պարզապես չի ցանկանում շարունակել կատարել Հայաստանի համար ոչ պոպուլյար որոշումներ կայացնելու բեռի հետ կապված պարտականությունները, ներառյալ միջանցքները, ենթակառուցվածքները, հարևանների հետ հարաբերություններ հաստատել, ասել է Կալաշնիկովը։ Ըստ երևույթին, իր պարտականությունները կատարելու համար Հայաստանը պետք է վերանա որպես ինքնիշխան պետություն, ինչպես նախատեսված է Պուտին-Լավրով պլանով։ Հետո իհարկե ասելու են, որ այդ պլանի հետ կապ չունեն, կապ չունեն նաև ՀՀ կատարածու իշխանություն ընդդիմության հետ։ Նյութի աղբյուր, Լրագիր ԵՄ։ Լրագիր ԵՄ-ի զրուցակիցն է քաղաքագետ Հարություն Մկրտչյանը։ Պարոն Մկրտչյան, ինչ զարգացումներ են տեղի ունենում և ինչ ազդեցություն կարող է լինել Հայաստանի վրա։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականը աշխարհքաղաքական զարգացումների հետ է կապված, ուղիղ առնչություն ունի ապագայում սպասվող զարգացումների հետ։ Նախագահը իր ուղերձում հստակ 3 անգամ նշեց արտաքին քաղաքականության մեջ իր ազդեցություն չունենալու մասին, այսինքն նա վտանգներ է տեսնում, իր խոսքի սկզբում նաև նշում է, որ ՀՀ-ն այդպես էլ անկախ պետություն չդարձավ, և այս ամենը ըստ էության կապված է ռուս-ուկրաինական լարվածության հետ։ Մենք ականատես եղանք, որ օրեր առաջ ուկրաինական հարցը Ալիև-Պուտին ձևաչափով քննարկվեց։ Տեղի ունեցավ Ալիևի այցը Ուկրաինա։ Հնարավոր է ռուս-ուկրաինական լայնածավալ պատերազմի բռնկման պարագայում հաջորդ ճակատը լինելու է ՀՀ և Ադրբեջանի միջև։ Եվ ցավոք, պատմությունը մեզ դասեր տվել է, մենք տեսել ենք, թե ինչպես է ռուս-թուրքական պայմանավորվածության հետևանքով ՀՀ-ն կորցնում տարածքներ, հայտնվում մի այնպիսի իրավիճակում, որ ՀՀ-ն ինքը խնդրի այլ պետության կազմ մտնելու պահանջով։
Դրա վառ օրինակը Միութենական պետության մասին խոսակցություններն են։ Բոլորը շահ կապված են։ Ղազախստանի զարգացումները նաև այս համատեքստում կարող ենք դիտարկել Մոսկվան ձգտում է հետ խորհրդային տարածքում իր մենաշնորի ճանաչմանը։ Ինչ պետք է անել ստեղծված իրավիճակում։ Ես արտասովոր բան կասեմ, միգուցե մեր հասարակության լայն շերտերի դա դուր չգա։ Հայաստանի Հանրապետությունը պետք է օր առաջ հարաբերությունները կարգավորի պաշտոնական Անկարայի հետ, բայց առանց Ռուսաստանի միջնորդության։ Որքան էլ ռուսական կողմը փորձի ջայլամի քաղաքականություն վարել և բարձրաձայնել, որ Թուրքիան տարածաշրջանում որոշիչ դեր չունի, դա այդպես չէ։ Ադրբեջանին զսպող մեխանիզմներից մեկը Թուրքիայի ձեռքին է գտնվում, և նաև Ալիևի վերջին շրջանում վարած քաղաքականությունը ինչ որ առումով նաև Թուրքիայի դեմ է։ Ալիևը փորձում է թուրքական ազդեցության գոտից դուրս գալ և կուլիսային պայմանավորվածությունների մեջ մտնել Վլադիմիր Պուտինի հետ, Հայաստանի սահմանին նոր լարվածություն առաջացնելու համար։ Հայաստանը օր առաջ պետք է Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորի։ Բայց դա չի նշանակում, որ պետք է մոռանալ ցեղասպանությունը կամ այլ հարցերը։ Մեր խորհրդարանական ընդդիմություն կոչվածը այսօր սպասարկում է բացառապես Թուրքիայի, Ադրբեջանի և Ռուսաստանի շահերը։ Բացարձակ որևէ քննադատական խոսք չկա Ռուսաստանի դաշնության մասին և անընդհատ թուրքատյացություն է։ Բոլորը գիտենք, որ Թուրքիան դարավոր թշնամի է և ամեն ինչ անում ենք, որ աշխարհը ճանաչի հայոց ցեղասպանությունը, բայց դա չի նշանակում, որ պետք է իրականությունից կտրվել։ Այս ամենի համատեքստում մենք կարող ենք կորցնել արդեն իսկ մեկ բուր դարձած Հայաստանի Հանրապետությունը։ Պատմությունը մեզ ապացուցել է, որ ռուս-թուրքական պայմանավորվածությունների հետևանքով մենք կորցրել ենք Թուրքիան, այո, Դայիճը, իսկ Ռուսաստանը Դայիճի թիկունքում թաքնված հրեշտակի թևեր հակած կեղծ խաղաղասեր ու փրկիչ է։ Առհասարակ, միջնորդավորված բանակցությունները լավ արդյունք չունեն, որովհետև յուրաքանչյուր միջնորդ հետապնդում է իր շահերը։ Տվյալ դեպքում մենք ունենք պատմությամբ ապացուցված ռուս-թուրքական 1921 թվականի Մոսկվայի պայմանագրով ամրագրված դոկտրինը։ Երկու թշնամիների հետ, որոնցից մեկին չգիտես ինչու մենք բարեկամ ենք համարում, գնում ու միջնորդավորված բանակցությունների ենք մասնակցում։ Դա այն դեպքում, երբ թուրքական կողմը հստակ նշեց, որ հանդիպումը կարող է լինել թե Անկարայում, թե Երևանում։ Ես երկկողմանի բանակցություններին ևս կողմ չեմ։ Լավագույն տարբերակը ԱՄՆ արևմտյան երկրների ներգրավման բանակցություններ իրականացնելն է։ Երկրորդ ամենակարևորը, պատմությունը մեզ դասեր է տվել, բարձրաձակապես վստահություն չկա։ ՌԴ-ն համարվում է անվստահելի գործընկեր բոլորի համար։ Դա ապացուցված է։ Արցախյան 44-օրյա պատերազմի ժամանակ մենք բոլորս դրան ականատես ենք եղել։ Վերջին շրջանում դիվանագիտական մակարդակներում բանակցությունների հայտարարությունների պարագայում դա ակնհայտ է։ Պետք է կույր լինել դա չտեսնելու համար։ Նյութի աղբյուր, Լրագիր Եյեմ։